Ժողովուրդ այսօր ես որպես իբր լավ ընկեր եկել եմ մեր ինվերսնը իրար հետ գնանք նկարահանման։ Հեսա կգա բաժը։ Ժողովուրդ այսի լրիվ եմ պահն այմ, որ ասում եմ, a few hours later։ Բա։ Եկավ։ Գնացինք, Ժողովուրդ ջան։ Ժողովուրդ չեմ հավատում, որ այսօր մեր երկու նկարանում ինձ չի ուշանալու։ Դե արի սիրուն աղջիկարի, որ ծանոթանա։ Ես չեմ ուզում, ես ավելի մեր երկու ախպերակը։ Բայ լավ։ Սկսվեց Ժողովուրդ ջան։ Ասենք, տենաս ես այդ օրը կտենամ, որ ինքը չի մոռանում ոչ մի բան։ Ինչ դե բոժ։ Այդքան շոր եմ բերում, մի հատ էլ մոռացա։ Բայց դե լավ, դե հիմա եւ հասարած շոր եմ վերցրում, այդ մեկն էլ մոռացա։ Ինչ կա դրա մեջ, դու չես մոռանում։ Այս քիզ բան եմ ասել, բա երկու հետ բլուզ է որ։ Դե կապույտը նոր պետք էր ընդես անի, համար որ եմ խանդը։ Չէ, նա բան չես մոռացել։ Դե գիտես ինչ շոր եմ ունեմ։ Եվ որ ես եմ գասում, սեն բուրջուրս։ Երկու չաս։ Լուրջ մերի, լուրջին։ Սրա համար է։ Ժորս սրա համար ենք հետ եկել։ Մի հատ ինձ կբացատրես, էս ի՞նչ է։ Սա ի՞նչ է, որ դու ինձ սրա համար հետ ես բերել, ասենք իմաստը ո՞րն է, ի՞նչի՞ տա պետք էսօր։ Ժոր, կասենք մի հատ, էս խիխի է ինձ հետ քշել տվել սրա համար։ Վայ, դե պետք է տեսար։ Դե պետք է, յոթ չեմ ուշացանք արդեն մերի, պարտադիր ինչի՞ դեր պետ, որ ինձ հետ բերես իր սրա խաթը։ Կասես ինձ։ Մերի խոս, սա ի՞նչ է եղել, մերի։ Լուրջ եմ ասում ես վերջիններ։ Գայ։ Գիտես չէ՞ որ դու շատ լավ ես։ Մելիքո էլ միսկս է, չեն գնալու։ Դե վերջ է։ Ընդհանրապես հետաքրքիր չի։ Ոչ մեկի ձեզ չէ հետաքրքիր չի։ Նոր եմ առել, նայ։ Հա, դե հա, ցույց տուր, լավ։ Չեմ հավատում։ Ու այդ պահին ես հասկացա։ Իդեպ հոլովակը նկարահանվել է իրական դեպքերի հիման վրա։